Սեպտեմբերի 22-ին կլրանա աշուղ բանաստեղ Սայաթ Նովայի ծննդյան 300 ամյակը։ Այս առիթով Օձունի մշակույթի տանը միջոցառում էր կազմակերպվել։ Գաղափարախոսությունն ու մեջ էր կարող որպեսզի մենք կարողանանք երիտասարդների ներսի արտասանել դեպի քաղաքային գործունեությունը հենց ընթերցասրության միջոցով։ Մշակույթի տան տնօրեն Գոհար Մարանյանը պատմում է, որ ներկայացման բեմադրելու գաղափարը վաղուց են ունեցել, սակայն այդ գաղափարը կյանքի են կոչել ընդամենը 1 ամսվա ընթացքում։ Ներկայացման մեջ փորձառու դերասաններ չկան, կերպարներ մարմնավորում են մշակույթի տան փոքրիկ պարուհիները, դպրոցական շնորհարի ասմունքողներ, ինչպես նաև բարձր դասարանի աշակերտներ։ Ամեն մարդ չի կարող կարդալ, իմ գինն ուրիշ դերն է։ Ես փոքր Սայաթ Նովայի դեմ եմ տանում, դե Սայաթ Նովայից շատ բան գիտեինք, շատ բան իմացանք այստեղ։ Միջոցառմանը ներկայ էր նաև Ալավերտու մշակույթի տան լազուժող գործիքների համույթի մենեջուհի Նազիկ Աղաջանյանը, ով նույնպես կատարեց Սայաթ Նովայի երգերից։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։